խորհուրդներ հաջող ֆրանչայզինգի համար, բիզնեսի ռազմավարություն, որը փոխում է խաղի կանոնները։ Ակբա բիզնես ակումբի հատուկ հյուրը գործարարներին պատմում է, ինչպես զրոյից ստեղծել ֆրանշիզա, տարածել բրենդն ամբողջ աշխարհում, ինչպես կառավարել ռիսկերը եւ ունենալ կայացած բիզնես։ Ֆրանչայզինգ это потрясающая возможность для того, чтобы здесь начинающие предприниматели или уже опытные предприниматели стартовали бизнесы с максимально высокой вероятностью успеха. Վիկտոր Լյաշևսկին միջազգային փորձագետ է եւ բեսսելեր գրքի հեղինակ։ Մասնագիտական 15 տարիների ընթացքում իրականացրել է 200-ից ավելի ֆրանչայզինգի նախագիծ։ Армянский рынок, он находится в фазе такого суперактивного роста. Հայկական շուկան սուպեր աճի շրջանում է եւ առաջիկա տարիներին կշարունակի այդպես մնալ։ Գործարարները հասկանալով շուկայի հեռանկարները կարող են ավելի խելամիտ մոտենալ ֆրանչիզային եւ ստեղծել մոդելներ, որոնք երկարաժամկետ կայուն զարգացում կունենան։ Ակբա բիզնես ակումբը այս հանդիպումը նախաձեռնել է Հայաստանի ֆրանչայզինգի ասոցիացիայի հետ։ Նպատակը գործարարներին ֆրանչայզինգ գործիքի ավելի խորը ներկայացումն է, որը հնարավորություն է տալիս ռիսկերի համակողմանի գնահատմամբ տեղայնացնել պատրաստի բիզնես մոդել կամ ընդլայնել սեփականը միջազգային շուկայում։ Очень правильные вещи делает Акба банк. Ակբա բիզնես ակումբը շատ կարևոր աշխատանք է կատարում։ Այն միաձուլում է հայկական գործարար համայնքը ու համագործակցում տարբեր ընկերությունների, ասոցիացիաների հետ, որոնք արդյունքում տալիս են սիներգիայի էֆեկտ, ինչն անչափ կարևոր է։ Ֆրանչայզինգը մի կողմից հնարավորություն է տալիս արդեն գործող բիզնեսին ընդլայնել իր գործունեությունը, ինչպես Հայաստանում, այնպես էլ արտերկրում, իսկ մյուս կողմից հնարավորություն է տալիս արդեն կայացած եւ գործող բիզնեսներին դիվերսիֆիկացնել իրենց գործունեությունը եւ եւս մեկ ճյուղ ավելացնել իրենց գործունեությանը, զսպելով ռիսկերը եւ ստանալով աջակցություն բիզնեսի զարգացման հարցում։ Հայկական բիզնես համայնքին համախմբող Ակբա բիզնես ակումբը եզակի է ֆինանսական համակարգում։ Ակբայի համար կարևոր է գործարար աշխարհին աջակցելը եւ գիտելիքահենք բիզնես միջավայր ստեղծելը։ Միջազգային փորձագետներ։ Այստեղ գործարարները կիսվում են իրենց փորձով, ստեղծվում են նոր կապեր եւ քննարկվում են բիզնեսի համար արդիական խնդիրները։ Ֆրանչայզինգի թեմայով այս հանդիպումը բաց ֆորմատով է, այստեղ են ոչ միայն Ակբա բիզնես համայնքի ներկայացուցիչները, նաեւ գործարարներ, որոնք ցանկանում են իմանալ ավելին։ Բոլոր նրանց, ովքեր որ նոր են, օրինակ բիզնես սկսում, ես խորհուրդ կտայի, որ ոչ թե երկար սպասեն նոր անցնել ֆրանշիզայի մասին մտածելուն, այլ մի քիչ դեպեր արագացնեն, քանի որ ֆրանշիզան իրականում շատ կարևոր է բիզնեսը արագ զարգացնելու համար։ Ակբա բիզնես ակումբը ինքը հնարավորություն է տալիս Հայաստանում գործող տարբեր բիզնես ընկերություններին network ունենալ, այսինքն ընդունություններ, նոր շփումներ, նոր հնարավորություններ համագործակցության։ Asian Sweet ընկերության հիմնադիրն է, ներկայացնում է քաղցր ֆաստֆուդի կոնցեպտը։ Պատրաստում են քաղցր պիցաներ, սուշիներ, ոկեր եւ Հայաստանում միակ քաղցր բուրգերը։ Առաջարկ է ստացել Միացյալ Նահանգներից ու Կանադայից ֆրանչայզ անել իր բիզնեսը, եկել է հասկանալու ինչպես ավելի ճիշտ դուրս գալ միջազգային շուկա։ Ինձ համար բավականին հետաքրքիր էր պրակտիկ օրինակների վրա եւ ամեն քայլի մանրամասների մեջ ուսումնասիրել, հասկանալ, որտեղ է եղել հենց իմ թերացումները, որ ավելի խորը կարելի ուսումնասիրել, որտեղ մենք ունենք առավելություններ եւ ըստ այդմ որոշում կայացնել ավելի լավ ուսումնասիրել մեր ֆրանչայզիներին դաշնական որոշում կայացնելու համար։ Ակբա բանկը բիզնես ակումբը ստեղծել է գործարար աշխարհին աջակցելու համար։ Գործարարները բիզնես ակումբին կարող են միանալ sme.akba.am կայքի միջոցով, որտեղ կցանոթանան նաև առաջիկա միջոցառումներին եւ գործընկերների համար հատուկ առաջարկներին։